ԱՄՆ-ի արտաքին գործերի նախարար Ջոն Քերին այս պաշտոնում իր առաջին ելույթը նվիրեց բյուջեի կրճատումների խնդրին, ասելով, որ դաշնային բյուջեում մարտի 1-ից իրականացվելի կրճատումները կվնասեն աշխարհում Միացյալ Նահանգների դիրքերին, կկրճատվեն աշխարհի տարբեր երկրներում կայունություն հաստատելու համար իր երկրի կողմից իրականացվող ներդրումների ծավալները։ Հավատացեք ինձ, բարեկամներ, ասաց Քերին, այստեղ չունենք խնայելու իրավունք, քանի որ ապագայի հարցում չկա արգելակող որևէ կոճակ։ Հիշեցնենք, որ մարտի 1-ից ակամա կրճատումները արդյունք են նախագահ Բարակ Օբամայի և Կոնգրեսի հանրապետական անդամների միջև բյուջեի հարցում առկա տարաձայնությունների։ Հանրապետականները, ինչպես օրինակ ներկայացուցիչների պալատի խոսնակ Ջոն Բեյներն ասում են, թե ակամա կրճատումներից խույս տալու հարցը կախված է նախագահից, քանի որ իրենք երկու անգամ ընդունել են դրանից խուսափելու օրինագծեր, իսկ նախագահն ու սենատը դեռևս ցույց չեն տվել իրենց ծրագիրը։ Վերլուծաբաններից շատերն են ասում, թե բյուջեի ակամա կրճատումները վատ սկիզբ կազդարարեն նախագահի երկրորդ պաշտոնավարման համար։ Այն նրանց խոսքերով մեծապես կազդի օտար երկրների վրա, երբ կրճատման տակ կընկնեն դիվանագիտական հաստատություններն ու զինված ուժերը։ Ինչ տպավորություն Ամերիկան կգործի աշխարհի վրա, երբ Ամերիկան խնայողության նպատակով հրաժարվի, ասենք, պարսից ծոցուղարկել ռազմանավեր այն պահին, երբ դրանց կարիքը կա այնտեղ։ Վերադառնալով Ջոն Քերրիի ելույթին, ասենք, որ նրա գլխավոր ուղերձը հետևյալն էր. «Հարկավոր է գալ անիմաստ կրճատումները կանխող ընդհանուր մի համաձայնության, որպեսզի ԱՄՆ-ն իր ներքին քաղաքականության պատճառով չկորցնի միջազգային ասպարեզում իր լծակները»։ Դրա համար Ամերիկան ունի մինչև մարտի 1-ը ժամանակ։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։